Աշխարհում զբոսաշրջության շարժիչ ուժը համարվող երկիրը Իսպանիան անցել է նոր տիպի կորոնավիրուսի դեմ պայքարի խստացված ռեժիմի։ Արգելափակվել են ներքին եւ արտաքին տեղաշարժերը։ Այստեղ, ինչպես նաեւ զբոսաշրջության համար կարևոր համարվող մի շարք ուղություններ, ինչպես Իտալիան, Գերմանիան, Ֆրանսիան, Իսրայելը, Իրանը, Չինաստանը եւ այլն, նոր տիպի կորոնավիրուսի հասցրած վնասներն են հաշվում միլիոնավոր դոլարներով։ Համաշխարհային զբոսաշրջային կազմակերպության տվյալներով անկախ նախնական կանխատեսումների այս տարի ամբողջ աշխարհում նախատեսվում է զբոսաշրջության ոլորտի անկում 1-ից 3%-ով, թվային արտահայտությամբ սա կազմում է 30-ից 50 միլիարդ դոլար։ Ըստ պաշտոնական տվյալների, մեր երկրում էլ կորոնավիրուսով վարակված եւ մեկուսացված անձանց թիվը դինամիկ աճ է գրանցում։ Թե որքան է կազմելու զբոսաշրջության ոլորտի վրա կորոնավիրուսի հասցրած վնասները, մեր երկրում դեռևս չեն հաշվել, սակայն մի բան արդեն պարզ է. զբոսաշրջային սեզոնի բացումը հետաձգվում է առնվազն մինչև ապրիլի 14-ը։ Իսկ ոլորտը մեր տնտեսության համար շատ կարևոր է, քանի որ ունի ազդեցություն մի շարք չափորոշիչներով։ Հայաստանում զբոսաշրջության ոլորտը համակարգվում է զբոսաշրջության եւ զբոսաշրջային գործունեության մասին օրենքով։ Հենց այս օրենքով էլ սահմանվում է, որ ոլորտը գերակաճուղ է մեր տնտեսության համար։ Օրենքն ընդունվել է 2003 թվականին։ Այո, 2003 թվականին զբոսաշրջության եւ զբոսաշրջային գործունեության մասին օրենքով ոլորտը հրճակվեց որպես գերակա ուղություն։ Դա պայմանավորված է մի քանի հանգամանքով, որ Հայաստանը Հանրապետությունը, եթե ցանկանում է երկարաժամկետ կտրվածքում տնտեսական աճ արձանագրել, պետք է կարողանա արտահանման միտված քաղաքականություն իրականացնել։ Իսկ զբոսաշրջությունը ծառայությունների ոլորտի այն կարևորագույն, կարելի ասել, ճյուղն է, ինչպես նաև տեղեկատվական տեխնոլոգիաները, որոնք կարող են մեզ ապահովել այդ հնարավորությունը։ Այսինքն, զարգացնելով զբոսաշրջության ոլորտը, մենք կարող ենք նաև արտահանման մեր կառուցվածքում ունենալ լուրջ փոփոխություններ, այսինքն ունենալ դիվերսիֆիկացված արտահանման կառուցված՝ հաշվի առնելով զբոսաշրջության ոլորտի կարևորությունը եւ այն պոտենցիալը, որ երկրի համար ինքը կարող է երկարաժամկետ կտրվածքում մեծ ֆինանսական հոսքեր ապահովել եւ նաեւ արտահանման որպես ճյուղ, ոլորտը հրճակվել է գերակա ոլորտ հենց օրենքով։ Զբոսաշրջությունը որպես արտահանման ճյուղ, որպես ծառայությունների մի ճյուղ, ինքը բավական մեծ կարող է ազդեցություն ունենալ մակրոտնտեսական ցուցանիշների վրա, մասնավորապես զբաղվածության ապահովման ուղղակի եւ մուլտիպլիկացիոն էֆեկտով, արտահանման մասնաճյուղի վրա, որոշակի ներդրումային նաեւ մեծ հոսքերի ենթակառուցվածքային, եթե ծրագրեր իրականացվեն, հյուրանոցային տնտեսության օբյեկտներ կառուցվեն եւ այլն, այսինքն մակրոտնտեսական ցուցանիշների առումով, թե ՀՆԱ-ի, թե զբաղվածության, թե արտահանման եւ թե ներդրումների տեսանկյունից զբոսաշրջությունը կարող է մեծ ազդեցություն ունենալ։ 2000-ականներին Հայաստանում զբոսաշրջության բում էր։ Բումը սկսվեց քրիստոնեության որպես պետական կրոնընդունման 1700-ամյակին նվիրված տոնակատարություններով։ Հենց այդ տարիներին Սևանը դարձավ ամենանախընտրելի ուղություններից մեկը։ Վերանորոգվեցին մի շարք ճանապարհներ, որոնք զբոսաշրջության ոլորտի համար կարևորագույն ենթակառուցվածքներ են։ Թարմացված ճոպանուղին նույնպես վերագործարկվեց, նաև վերականգնվեցին մի շարք վանական համալիրներ եւ այլն։ Հիմնական խնդիրները եւ խոչընդոտները, որոնք կարծես թե արգելակում են զբոսաշրջության իր պոտենցիալին համապատասխան զարգանալ, վերաբերվում են աշխատուժի ցածր որակին, երկողմ չվերթերի սահմանափակ քանակությանը, մարքեթինգային քաղաքականության արդյունավետության ցածր աստիճանին, բնական եւ մշակութային ռեսուրսների սակավաթվությանը։ Այս համատեքստում նաեւ կուզենամ առանձնացնել, որ այսօր ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային արժեքների ցանկում մենք ունենք ներկայացված ընդամենը 3 մշակութային արժեք՝ հաղպատը ուսանողինը որպես 1.5, Էջմիածնի մայր տաճարը, Էջմիածնի մայր եկեղեցին հարակից եկեղեցիներով եւ Գեղարդի վանքը, եւ վերջին շրջանում բացարձակապես քայլեր չեն իրականացում այդ ցանկը ընդլայնելու ուղությամբ, ինչը կարծում եմ կնպաստի Հայաստանի Հանրապետության որպես զբոսաշրջային ուղղության ճանաչելիության բարձրացմանը։ Իդեպ 2000 թվականին էլ հենց նշված կոթողները ներառվել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում։ Այդ տարիներին ստեղծվեց եւ գործում էր զբոսաշրջության ոլորտը համակարգող կառույց, որը ստեղծում եւ մշակում էր մարքեթինգային ռազմավարություններ եւ իրականացնում դրանք։ Այսպես, արդեն 2000-ականների սկզբին CNN եւ Euronews հեռուստաալիքներով Հայաստանն առաջին անգամ ներկայացվեց որպես զբոսաշրջային ուղություն համաշխարհային հանրությանը։
Gank meroresh. Ըստորենքի զբոսաշրջությունը ճանաչողական, հանգստի, առողջարարական, մարզական, կրոնական, ազգականներին այցելության, մասնագիտական, գործնական եւ այլ նպատակներով բնակության վայրից մեկ այլ վայր առավելագույնը մինչեւ 1 տարի անընդմեջ ժամկետով ճանապարհորդություն իրականացնող քաղաքացիների գործունեությունն է։ Իսկ զբոսաշրջիկը այցելու է, որը ճանապարհորդություն իրականացնելիս ժամանման վայրում անցկացնում է առնվազն 1 գիշերակաց։ Նախորդ տարի 1 գիշերակաց անցկացնող զբոսաշրջիկների թիվը Հայաստան այցելությունների մեջ զգալի թիվ է կազմում։ 2019 թվականին առաջին հնգյակը եզրափակում է Ղազախստանից այցելած զբոսաշրջիկների թվականակը, իսկ դա պայմանավորված էր հիմնականում 2019 թվականին, ինչպես գիտենք, աննախադեպ մեծ քանակությամբ ավտոմեքենաների ներգրմամբ, շուրջ 159,000, որից մեծ մասը Ռուսաստանից եւ Ղազախստանից զբոսաշրջիկներ եկել վերաարտահանել են։ Այսինքն մի կողմից մենք գրանցել ենք զբոսաշրջիկների աճ, բայց մյուս կողմից նրանք որպես կանոն 1 կամ 2 օրով են այցելել եւ հավելյալ արդյունք տնտեսության չեն ստեղծել։ Այցելությունները ներկայացնենք վիճակագրությամբ։ 2019 թվականին մեր երկրի պետական սահմանը հատել է շուրջ 2 միլիոն զբոսաշրջիկ, իսկ այցելությունների թիվը նախորդ տարվա համեմատ կազմել է 14.7%. Զբոսաշրջիկների աճի նման պայմաններում կարելի է ակնկալել, որ զբոսաշրջիկները նաև այստեղ ավելի շատ գումար կծախսեն, սակայն այդպես չէ։ Ծախսվող գումարը աճել է 12%-ով, կազմելով շուրջ 1 միլիարդ ԱՄՆ դոլար։ Մի կարևոր հանգամանք եւս. Ներքին զբոսաշրջությունը, երբ մենք տեղացիներս այցելում ենք մեր երկրի գեղատեսիլ վայրեր, նույնպես աճ է գրանցել։ Մասնագետները սա կապում են սոցիալական փաթեթների ծրագրի ներդժման հետ։ Եվս մեկ կարևոր ցուցանիշ. Եթե հարցը դիտարկում ենք զբոսաշրջային այցելությունների աճի տեմպի տեսանկյունից, ապա 2017-16-ի համեմատ աճը կազմել է 18.7%, ինչը գերազանցում է ներկայիս աճի տեմպերը 4%-ային կետով։ Փաստորեն, հեղափոխական այցելությունների աճի մասին խոսել չենք կարող։ Պարզմարդկային լեզվով ասած, մեր երկիրը շարունակում է մնալ սփյուռքահայերի ամառային հանգիստն անցկացնելու վայրը, իսկ նրանք մեր երկրում շատ գումար չեն ծախսում, օրինակ հյուրանոցների վրա, քանի որ այստեղ ունեն կեցության հնարավորություն։ Մյուս կողմից, Հայաստանը նախընտրելի է այսպես ասած բյուջետային զբոսաշրջիկների համար, որոնք գերադասում են շատ գումար չծախսել։ Եթե դիտարկում ենք մենք միջազգային միտումները, ապա տեսնում ենք, որ տարածված են թե պատմամշակութային, թե կրոնական, ագրոէկոլոգիական զբոսաշրջության ձևերը, նաև այս վերջին շրջանում մեծ զարգացում է նաև Հայաստանի Հանրապետության գաստրոտուրիզմը, բայց այսօր զբոսաշրջիկների մոտ կա այսպիսի մի նախապատվություն. Նրանք ցանկանում են մինիմալ գներով հասնել առավելագույն արդյունքի և որպես կանոն նախընտրում են դիվերսիֆիկացված զբոսաշրջային փաթեթ, այսինքն մի շրջագայության ընթացքում կարծես թե մեկտեղել մի քանի ձև։ Մասնավորապես, եթե օրինակ այցելում են գործարար նպատակներով, գերադասում են նաև ծանոթանալ հայկական ավանդույթին, այսինքն ագրոտուրիզմին, էկոլոգիական տուրիզմին, նաև գաստրոտուրիզմին։ Ուստի այս տեսանկյունից մենք պետք է աշխատենք, քանի որ մեր հիմնական զբոսաշրջային ներուժը դա պատմամշակութային հուշարձաններն են, եւ նաև ինչու՞ չէ թիրախավորվենք որպես առաջին քրիստոնյա երկիր, բայց միևնույն ժամանակ փորձենք համադրել այն ուղղությունները, որոնք այսօր ակտուալ են եւ գրավում են զբոսաշրջիկներին, եւ առաջարկենք դիվերսիֆիկացված զբոսաշրջային փաթեթ, ինչը որոշ չափով կբարելավի զբոսաշրջային հոսքերի կառուցվածքը, որտեղ կառուցվածքի տեսանկյունից մենք խնդիր ունենք, մեծամասնությամբ սփյուռքահայեր են, և բնականաբար նրանք գերադասում են այցելության ընթացքում մնալ հարազատի կամ բարեկամի տանը կամ էժան վարձու տրվող բնակարաններում, իսկ զբոսաշրջային հոսքերի, այսինքն քանակը, դա ինքնանպատակ չէ։ Պետք է զբոսաշրջությունը նպաստի երկրում ֆինանսական հոսքերի ավելացմանը։ Ուստի այս տեսանկյունից մեզ համար կարևոր է ապավել ոչ միայն քանակական, այլ որակական աճ։ Այո, նախորդ տարի մեր երկրի օթային տարածք մուտք գործեցին այսպես կոչված լոկոստերները, ավիաընկերություններ, որոնք կարողանում են ցածր գնով, բնականաբար նաև ցածր ծառայությունների որակով ավիափոխադրումներ իրականացնել։ Պետական պատկան մարմինները բարձրագույն հայտարարություններ էին անում, թե դրա արդյունքում մեր երկրում զբոսաշրջության ոլորտը շռնդալից աճ է ունենալու։ Կունենան կարծոք աճ, կարդարացվի արդյոք պետական բյուջեից այս ավիաընկերություններին տրամադրվող փոխհատուցումը ցույց կտա ժամանակը, սակայն դրամական հոսքերի, ինչպես նաև խնդրին ռազմավարական մոտեցում ցուցաբերելու տեսանկյունից մենք կրկին սխալ ուղղությամբ ենք գնացել։
Բնականաբար low-cost-ների մուտքը միանշանակ դրական է գնահատվում զբոսաշրջային հոսքերի ավելացման տեսանկյունից, բայց դա թիրախային այլ լսարանի համար, այսինքն թիրախային այլ զբոսաշրջիկների համար է նախատեսված, որոնք ցանկանում են կարճ ժամանակահատվածում այցելել երկիր, ծանոթանալ, բայց որպես կանոն դրանք low-cost-ներ զբոսա, այսինքն ավելի քիչ ծախսեր կատարող զբոսաշրջիկներն են. Եվ բնականաբար նպատակային լսարանը, եթե մենք դիտարկում ենք ավելի որակական աճապահովելու տեսանկյունից, պետք է այլ լինի։ Խնդիրները ոլորտում շատ են, եւ դա են փաստում նաեւ հարցազրույցից հրաժարվող տնտեսվարողները հանրային սննդի եւ հյուրանոցների ոլորտից։ Իդեպ հյուրանոցների մասին։ Իդեպ նշեմ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում ունենք շուրջ 652 հյուրանոցային տնտեսության օբյեկտ, այսինքն հյուրանոցներ, մոթելներ, զբոսաշրջային տներ եւ այլն, բայց եթե դիտարկում ենք ըստ որակավորման կարգի, դրանցից որակավորումը ստացել ընդամենը 10-ը։ Այսինքն մի կողմից ունենք 652 հյուրանոցային տնտեսության օբյեկտ, մի կողմից ընդամենը 10 որակավորված հյուրանոցային տնտեսություն, եւ բնականաբար իհարկե կատարվում է կառավարող սկզբունքով, բայց կարծում եմ, որ նաեւ կառավարությունը պետք է վերանայի եւ որոշակի առումով դա դարձնի նաեւ պարտադիր, որպեսզի վերահսկելիությունը ավելի բարձր լինի։ Խնդիրները շատ են, սակայն դրանք կարող են հեշտությամբ լուծվել համապատասխան մարքեթինգային ռազմավարության մշակման միջոցով։ Մենք խնդիր ունենք ագրեսիվ եւ թիրախային մարքեթինգային քաղաքականության իրականացման։ Եւ այս համատեքստում ուշագրավ է նշել, որ օրինակ բյուջեն 2020 թվականի բավականին հեղափոխական է, որտեղ աճում են եւ եկամուտները, եւ ծախսերը, բայց մյուս կողմից զբոսաշրջության ուղղող ծախսերը 2020 թվականին նվազել են շուրջ 30%-ով, որոնք հիմնականում ուղղվում են հենց մարքեթինգային քաղաքականության իրականացմանը եւ երկրի ճանաչելիության բարձրացման ուստի։ Այս համատեքստում ես կարծում եմ, կառավարությունը պետքա լուրջ վերանայի ծախսային ուղղությունները, որովհետեւ մենք իրոք, եթե ցանկանում ենք զբոսաշրջությունը արագ զարգացնել, քանի որ նա նաեւ նպաստում է արտահանման ծավալների ավելացմանը, պետք է բավականին լուրջ մարքեթինգային քաղաքականություն իրականացնենք։ Ռազմավարության մասին է խոսել նաև Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության պետական կոմիտեի նախագահ Սուսաննա Սաֆարյանը։ Իր հարցազրույցներից մեկում նա պատմել էր, որ 2020-ի առաջնային ծրագրերի թվում են զբոսաշրջության մասին նոր օրենքի շրջանառումն ու ընդունումը, վիճակագրության բարելավումը, երկրի ճանաչելիության բարձրացմանն ուղղված թվային և արտացանցային ընդլայնված մարքեթինգային արշավների իրականացումն ընտրված թիրախային շուկաներում, ինչպես նաև զբոսաշրջային վայրերի շրջակայքի և երկրորդային ենթակառուցվածքի բարելավման ուղղված ծրագրի շարունակական իրականացումը։ Ծրագրերն իհարկե լավն են, սակայն մինչև դրանց իրականություն դառնալը, մեր երկիրը ըստ ճանապարհորդության և զբոսաշրջության մրցունակության մասին 2019 թվականի զեկույցի զբոսաշրջության մրցունակությամբ զբաղեցնում է 79-րդ տեղը 140 երկրների շարքում։ Մեր երկիրն իհարկե բարելավել է դիրքերը 5 կետով, սակայն խնդիրները շարունակում են ոլորտում առկա մնալ։ Դե հիմնական խնդիրները, եթե փորձենք խմբավորել եւ առաջնայինները վերհանել, առաջին հիմնական խնդիրը դա մարքեթինգային քաղաքականության արդյունավետության ցածր աստիճանն է, բնական եւ մշակութային ռեսուրսների սակավաթվությունը, աշխատուժի որակը, երկկողմ չվերթների սահմանափակ քանակությունը, ինչպես զուտ համաշխարհային տնտեսական ֆորումի կողմից արձանագրված ցուցանիշներն են, ինչու՞ չէ նաեւ որոշակի ենթակառուցվածքների զարգացվածության ցածր որակը սանիտարահիգենիկ պայմանների ապահովման եւ մնացյալի հետ կապված։ Հասկանալի է, որ թեև զբոսաշրջությունը մեր տնտեսության համար գերակա ճյուղ է, սակայն այն զարգացնելու, ինչպես նաև տնտեսապես արդյունավետ կամ պարզ մարդկային լեզվով ասած ավելի շատ փող ստեղծող դարձնելու համար անհրաժեշտ է շատ ջանք եւ ներդրում իրականացնել։ Պակաս կարևոր չեն պետական հոգացությունը եւ օրենսդրական կարգավորումները, որոնք կստեղծեն կանոններ այս ոլորտի առավել արդյունավետ զարգացման համար։ Իսկ տնտեսությունը կանոններ է սիրում, որպիսի մեզ ոչ թե գովազդ ցույց տան, այլ իրական տնտեսական շարժ նաեւ սեփական գրպանի պարունակության վրա։ Կհանդիպենք շուտով։